Նոր Գեղի թթվածնային կայանն է ուժգին պայթյունից ժամեր անց, կառույցն ամբողջությամբ ավերակների է վերածվել։ Վաղ առավոտից սկսված որոնողափրկարարական աշխատանքները կեսօրին դեռ շարունակվում էին։ Առավոտյան 9 րոպե կանչ, որ պայթյունը տեղի ունեցել, լիցքավորման թթվածնային լիցքավորման ՍՊ-ում հնարկությունով ուտե, որ կա 1-1 տուժած։ Ժամը 8:40-ին փրկարարներին հաջողվել է փլատակներում հայտնաբերել կայանի աշխատակից թթվածնային բալոնների լիցքավորող Նոր Գեղի բնակիչ 49-ամյա Արմեն Ակազարյանի դին։ Եվս մեկ աշխատակից բեկորային վնասվածքներով տեղափոխվել է Հապովյան բժշկական կենտրոն, այնուհետև համապատասխան բուժօգնությունից հետո դուրս գրվել։ Ներկապային կատարվում է որոնողափրկարական աշխատանքներ։ Մոտ 400 քառակուսի մետր ընդհանուր տարածք զբաղեցնող արտադրամասը պատկանում է Շիրինյան եղբայրներ ՍՊ-ին։ Գյուղացիները նշում էին, որ այն առանձնապես ծանրաբեռնված չի աշխատել։ 40 տարի է իստե աշխատում, որ այս կավածտես ոչ մի դեպք չի պատահ, առաջ անգամ որ իստե։ Պայթյունի պատճառների մասին սեփականատերերը հրաժարվեցին խոսել, սակայն ենթադրություններ կան, որ հնարավոր է պայթյունը անփութության հետևանք լինի։ Բուն արտադրամասը գրեթե չի վնասվել միայն լիցքավորման կայանը, վնասվել են նաև հարակից շինության պատուհաններն ու տարածքում կայանված մի քանի մեքենա։ Էմմա Վարդանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվականի համար։